Հենց այս պահին տեղի է ունենում սիրված դերասանուհի Լալա Մնացականյանի վերջին հրաժեշտի արարողությունը։ Հազարավոր երկրպագուներ, հարազատներ ու կոլեգաներ եկել են վերջին հրաժեշտը տալու սիրված դերասանուհուն։ Դերասան Տարոն Մարգարյանը, Պոնչը նույնպես մասնակցել է արարողությանն ու իր խոսքը ասել վերջին հրաժեշտի մասին։ Տպավորությունները շատ են եղել Տիկին Մնացականյանի մեջ, այնքան մեծ երանգ կար, խինդ, ուրախություն, կոլորիտ, որ կոլորիտս պակասեց այսօր։ Շատ լավ օր ենք ունեցել, մեծ պատիվ եղել նրա հետ աշխատել, անընդհատ մեզ ուղում էր, մենք որպես նոր սերունդ շատ սխալներ ենք թույլ տալիս խոսքի մեջ, դերասանական խոսքի մեջ։ Ինձ էլ նկատողություն արել, մի անգամ ասեցի, խոսքի մեջ չեմ հիշում, եթե չեմ սխալում, ասեցի աշկ, ասես տղա ջան, աշկ չէ, աչք, ու շատ տպավորվել է, ինքը մեծ վարպետ էր, մեծ էներգիայով կիներ, շատ ափսոս, իսկապես անժամանակ էր ամեն ինչ։ Մեծ արժեքներ, ես գիտեմ, որ ինքը մեծ ուսանողական բանակ ունի, Տիկին Մնացականյանը, ու մեծ կորուստ էր հայկական արվեստի համար, կինոինդուստրիայի համար, թատրոնի համար, ու որպես մարդ շատ մեծ կորուստ էր։ Ջան, Տիկին Մնացականյանի կորուստը ձեզ համար իսկապես մեծ կորուստ էր, դա պարզ է դառնում նաև ձեր հրապարակումներից։ Մի փոքր խոսեք ձեր զգացողությունների մասին, Տիկին Մնացականյանի մասին ձեր հիշերով կիսվեք մի փոքր։ Այնպիսի դերասանուհի, այնպիսի արտիստ, ինչպիսին կորցրեցինք, վստահ եմ ամբողջ ազգը գիտի, բայց քչերը գիտեն ինչպիսի մարդ էր, ինչպիսի դասախոս էր, այնպիսի դասախոս էր, ով բացի այն, որ ուներ առանձնահատուկ մեթոդիկա կրթելու, նաև որպես մարդ էր մտերմանում ուսանողներից շատերի հետ, ու իմ պարագայում այդ մտերմությունը շարունակվում էր մինչև հիմա, և ինձ համար բավականին դժվար է խոսելը, որովհետև ես կորցրել եմ մարդու, ով ինձ իմ կյանքի յուրաքանչյուր շրջափուլում կարողանում էր ասել լաց եղար, դե իմը ոտքի կանգնի ու առաջ չարժեմ։ Ես կորցրել եմ ինձ թևեր տվողին, ու դա իսկապես շատ ծանրա, հատկապես ծանրա վստահ եմ բոլորի համար, որովհետև անսպասելի անման կյանքով լեցուն, եռանդուն, էներգիայով լեցուն մարդու կորուստ։ Իսկ վերջին շրջանում ես չեմ ճանաչում մի մարդու, ով լիարժեք առողջ լինի, ով ոչինչ չբողոքի, բայց կորուստն անսպասելի էր, կյանքի հետ անհամատեղելիություն, վստահ եմ անսպասելի էր դա շատ։ Գնում կանգնում եք, դեմը գրում եք, ինչ է բարո դես։ Ինչ հիշողություն եք Տիկին Մնացականյանի հետ կապված, ինչպիսի գործընկեր ու գերեր նա։ Տիկին Մնացականյանին ճանաչում եմ փոքրից, որ դեռ փոքր էի ու երազում էի դառնալ դերասան։ Գործունեություն ունեցել եմ բախտավիճակել Տիկին Մնացականյանի հետ աշխատել ներկայացման շրջանակներում, շրջագայել, թե ինչ հիշողություններ, շատ լավ հիշողություններ, ես վերջերս էլ ստացենք էլի հիշեցինք այդ մեր ուրախաղերից, Եվրոպայի ուրախաղերից, որը կարելի ասել իմ ուրախաղերի ամենալավ ուրախաղերն էին,
ու այնպիսի հրաշալի օրեր եմ հասկացել Տիկին Մնացականյան հետ, Նարեկ Դուրյան հենց կարելի ասել տենց Փարիզի դաչայում հրաշալի օրեր եմ հասկացել երևի մի 5 օր առաջ, կարելի ասել տենց այդ հիշողություններն էլ, բան մեն լավը կարամ ասեմ, ինչ կարամ ասեմ, տխուրա վատա կոտրվեց հիշողություն, կյանք, չգիտեմ սենց Վերջին օրերին, ցավոք վերջին օրերին ես Տիկին Մնացականյանի հետ վերջին անգամ երևի շփվել եմ մի քանի ամիս առաջ, զանգարեցի իմ պոդքասթ հաղորդման հյուր կանչելու համար, ասես Ռաֆայել ջան, ես ընթացքում մի քիչ խառնեմ ներկայացման, փորձեմ ներկայացումը կհանձնեմ, համել կգամ, որպեսզի լցված լինեմ և կարողանամ ներկայացումից բան լինի խոսալու, ասես ուրեմն ես կսպասեմ ձեր զանգին Տիկին Մնացականյանն ու տենց նկարումների ժամանակ լսեցի ես չարաբաստի մեր։ Ես սենց կասեմ, Տիկին Մնացականյանն ինքը միշտ ուրախ մարդ էր, ես վստահ եմ, որ ինքը շատ լավ հիշողություններ է տարել, իան պետք է հիշել շատ պոզիտիվ, շատ դրական, որովհետև ինքը կենս ուրախ մարդ էր, ինքը լավ ընկերեր, ինքը տրամադրություն էր, ինքը դիմացինի իր խաղ ընկերոջ մասին մտածող ընկերեր, համենայն դեպս գոնե ես դա վայելել եմ, թե փորձերի շրջանակներում, թե ներկայացումների շրջանակներում, ես համոզված եմ, որ ինքը իր հետ տարավ շատ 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 լավ հիշողություններ ու հագեցած կյանքից, կարելի ասել, մենք ենք տխուր։ Դե տենց ես պահին, որ ասեմ կհիշեմ ինչ-որ մի բան, հեսա նայեք ես կհիշեմ, ես ուրեմն ընկերուհին էր Փարիզում, այստեղ ընդեղից ուզել էին Grand Candy չրերով կոնֆետներից ու Տիկին Մնացականյանը մի քանի տուփ տենց բերել էր ընկերուհուն տանելու համար ու միջև վերջել այդ ընկերուհին էլ ստացած, որ չկարծավ այդ ընկերուհուն տեսներ ու ես ասում էի Տիկին Մնացականյան դարավ ես չրերի պատմությունը, դարավ բանը, հարցնացին ուսի մեջ, որ ասում կոստյումն է, որ կես պետք է գեղեցկացնեմ, մենք ես կոստյումը դուք ոչ ինքը ընդեղ հական, ոչ էլ ես չրերը, մենք ոչ չրերը նորից բերեցին մենք Հայաստան մեր հետ ու ճանապարհին օդանավակայանում ընդեղ բանը ինքնատիրի բան եղավ, ասեց եկի կարող ես չրերը բացենք ուտենք, ասենք Տիկին Մնացականյան չրերը բագաժում արդեն, ունենց էլ որ տանեք Հայաստան մեր առիթ կանի կհանդիպենք, կոխենք, խմենք, էտ էինք հիշել մի քանի առաջ հենց կակրած, չգիտեմ, ես ամենայն դեպս ցավակցում եմ բոլորիս, մեր հայ ազգին, ցավակցում եմ, որովհետև սա իրոք շատ ծանր վիշտ էր, սա իրոք տեսակ էր, սա իրոք գույն էր, սա իրոք ուրիշ երանգ էր, մանկություն էր, պատանեկություն, երիտասարդություն, ես համոզված եմ, որ շատ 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 անելիկներ ուներ դեր Տիկին Մնացականյանը բեմում, թե ֆիլմում, թե մենք կորցրեցինք մի հատ շատ հզոր ու շատ դրական էներգետիկ աշխարհ։ Ես եմ շնորհակալ։